Սննդամթերքի անվտանգության ոլորտում վերահսկողություն իրականացնող և մասնագիտական կրթություն ապահովող կառույցների միջև փոխգործակցության ուղղություններն այսուհետև ամրագրված կլինեն փաստաթղթով։ Գյուղատնտեսության նախարարության սննդամթերքի անվտանգության պետական ծառայության և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի միջև մայիսի 18-ին ստորագրվեց համագործակցության հուշագիր, որը հնարավորություն կստեղծի մի կողմից սննդամթերքի անվտանգության ապահովման նպատակով կիրառել արկագիտական ներուժը, մյուս կողմից համալսարանի մասնագետներին և ուսանողներին ներգրավել ՍԱՊԾ-ի կողմից իրականացվող աշխատանքներում, ամրապնդելով վերջիններիս գործնական գիտելիքները։ Համալսարանի ռեկտոր Արշալույս Թարվերդյանը և Սննդամթերքի անվտանգության պետական ծառայության պետ Իշխան Կարապետյանը ստորագրելով համատեղ աշխատանքներն էլ ավելի սերտ, կանոնակարգված ու հստակեցված դարձնող հուշագիրը կարևորեցին Սննդամթերքի անվտանգության մակարդակի բարելավման ուղված համատեղ ջանքերն ու նոր նախաձեռնությունները։ Մենք նախատեսում ենք ձևավորել նոր հնարավորություններ գոյի շրջանավարտների և ավարտական կուրսի ուսանողների համար անցնելու պրակտիկա, ինչպես անասնաբուժության ոլորտի լաբորատոր կարողությունների մասով, մասնակցելով պրակտիկ փորձականություններին, այնպես էլ ներգրավելով մեր ուսանողներին պետական վերահսկողության միջոցառումներին։ Սննդի անվտանգության պետական ծառայության հետ այսօր ստորագրեցինք համագործակցության հուշագիր, որը ենթադրում է առաջիկա երկար տարիների համատեղ աշխատանք, ուսումնական պրոցեսի կազմակերպման գործում, գիտական հետազոտությունների կատարման, խորտատվության, կադրերի վերապատրաստման ուղություններով, ինչը Հայաստանի Հանրապետությանը այդ ոլորտում կտա չափազանց կարևոր օգուտ։ Սա չափազանց կարևոր առաջին, բայց շատ կարևոր քայլ էր մեզ համար։ Համագործակցության նոր ձևաչափով ագրարային համալսարանի դասախոսները և ուսանողները ավելի լայն մասնակցություն կունենան սննդամթերքի անվտանգության, անասնաբուժության, բուսասանիտարիայի ոլորտներում իրականացվող միջոցառումների մշակմանը, առկա խնդիրների լուծման աշխատանքներին։ Մասնավորապես, բացի նորագույն սարքավորումներով վերազինված լաբորատորիաներում ուսումնական պրակտիկա անցկացնելուց, ուսանողները կներգրավվեն նաև իրազեկման և մոնիտորինգային աշխատանքներում, հնարավորություն կստանան մասնակցելու ծառայության կողմից իրականացվող վերահսկողական գործողություններին, իսկ գիտնականների, լաբորատորիաների ներուժը կներգրավվի ծառայության խնդիրների համակողմանի լուծման գործընթացին։ Կիրականացվեն համատեղ ծրագրեր, վերապատրաստման դասընթացներ, սեմինարներ։ Ծառայության աշխատակիցները զեկուցումներով հանդես կգան Հայաստանի ազգային ագրարային համալսարանում ավանդաբար հրավիրվող միջազգային գիտաժողովներին։